Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, մեծ ամասնությամբ անունս գիտեք, Սարգիս Աղասարքսյան, քանի որ շատ հարցեր են ուղված այսօր, մեր այսօրվա իրավիճակի մասին, ես որոշեցի ընդհանուր խոսել, որ շատերը կկարողանան իրենց հարցերի պատասխանները ստանալ և եթե հարցեր կան նորից կամ անհասկանալի բաներ, ես մեծ ուրախությամբ կպատասխանեմ, խնդրում եմ գրեք։ Այսօրվա իրավիճակը իրոք անսպասելի, սարսափելի, մեր պատմության էջերի ամենասև տխուր օրերից են համարվում։ Բայց մենք պետք է ընդհանուր պատկերը նորից նայենք, որը մեզ հետ կտանի շատ հետ, բայց շատ հետ գնալու կարիք չկա, մենք կարող ենք գոնե 105 տարվա, 110 տարվա պատմություն վերանայենք, որ ուղղակիորեն կապված է այսօրվա խնդրին։ Գիտեք, որ իմ ընտանիքը 35 տարի պայքարեց հայկական ցեղասպանությունը ճանաչվելու համար Ամերիկայում և իհարկե մենք կարողացանք Արցախը ճանաչել տանք Ջորջիա նահանգում։ Մեր կոտորածը ցեղասպանությունը ուղղակիորեն կապված էր առևտրի արդյունքի հետ, որը ռուսական, թուրքական և հրեական առևտուր էր։ Հրեաստան ոչ, հրեական առևտուր էր։ Այսօր նույն ռուսական, հրեական և թուրքական առևտուրի արդյունքում ենք մենք։ Մեր առաջի կոչված նախագահան դժբախտաբար եղավ Լևոն Տեր-Պետրոսյանը և երբ որ Սովետական միությունը սկսեց քանդվել, պատահականություն չէր, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հսկայական ձայներ հավաքեց և մեծ շարժում ստեղծվեց իրեն փառաբանելու և թագավոր նշանակելու մեր հայրենիքին, որը եղավ շատ մեծ դժբախտություն իր տարիների ընթացքում։ Նա պատրաստված էր երկու կողմից։ Այդ տարիներին, ճիշտ այդ շարժումներից, մենք սկսեցինք անմիջապես Հայաստանում լուսավորել ժողովրդին, որ Լևոն Տեր-Պետրոսյանին մի բարձրացրեք վերև, շատ վտանգավոր մարդ է, ռուսա-հրեական լրտես։ Շատերը անտեղյակ լինելով սկսեցին հայտարարություններ անել, որ Տեր-Պետրոսյանը մեր փրկությունն է և միակ փրկությունը, փաստորեն դարձավ միակ դժբախտությունը, իր առաքելությունը Ռուսաստանից եկած հրամանի կործանելն էր մեր հայրենիքը, ոչնչացնել բոլոր գործարանները, անկարելի դարձնել բոլոր աշխատատեղերին և ստեղծել հանցագործ կառավարություն։ Նա իր առաքելությունը շատ լավ կարողացավ անել, բայց ավելի ծառայել սկսեց հրեաներին և դուրս շպրտվեց
իր աթոռից Ռուսաստանի հրամանով չէին կարողանում նույնիսկ այդ պատերազմի ժամանակ Արցախին վերահսկել եւ Արցախը վերահսկելու համար Քոչարյանին բերեցին Հայաստան Քոչարյանը դարավ ամենամեծ չարիքներից մեկը Լևոնը ծախեց Քոչարյանը ավելացրեց Սերժ Սարգսյանը ավելացրեց մեր հայրենիքը բերում էին իր վերջին Ես ուղղակի ապշած եմ որ այսքան տարիներ հսկայական շարժումներ չստեղծվեց Արցախում եւ Հայաստանում ինչի Արցախը չի կազմում Հայաստանի մասնիկ կամ ինչի Հայաստանը չի ճանաչում Արցախը որպես պետություն Պատասխանը շատ պարզ էր հնարավոր չէ որտեղ եթե ծախել ես մի բան քեզ չի պատկանում Ոչ կարող ես ճանաչել որպես անկախ պետություն, որտեղ դու գիտես, որ ծախել ես Արցախը եւ չես կարող իհարկե միացնել քո հայրենիքին, որտեղ գիտես, որ քոնը չի։ Դու ես եղել դավաճանը։ Նիկոլ Փաշինյանը, երբ որ ընտրվեց, անշուշտ Նիկոլ Փաշինյանը այս բոլորի մասին գիտեր ոչ մի նորություն չկար իր համար եւ դրա համար էլ հսկայական արագ քայլեր արեց Հայաստանը զինելու համար քանի որ գիտեր պատերազմը պետքա լինի եւ իհարկե գիտեր որ պատերազմը կլինի Ադրբեջանի դեմ բայց հավատացեք երկու տարվա պատրաստությունը բավարար էր, որ Հայաստանը հաղթեր այս պատերազմը, բայց այս պատերազմը հայ ու Ադրբեջանի պատերազմ չէր, պատերազմ էր Ռուսի, Հրեայի և Թուրքի դեմ, երեք հանցագործ չարիք պետությունների առևտուրի արդյունք Հայաստանում դավաճանությունը ինքան էր տարածված, որ ես լրտեսները թուրքական, ադրբեջանական, հրեական, ռուսական, եթե ցանկանային ազատորեն կարող են խոսել իրենց արած դավաճանությունների մասին, առանց գիտակցելու, որ դավաճանությունը շատ լուրջ հանցագործություն է, որովհետև երբ որ սկսեցին դավաճանություն անել, հասկացան, որ կարող են շարունակել և շարունակելով իրենց համար այդ բոլոր առօրյա աշխատանքը դարձավ օրինավոր աշխատանք։ Այս պատերազմը մենք չէինք կարող հաղթել, բայց փառք մեր հայի լավ տեսակին, որ կարողացավ պատերազմել ամբողջ հնարավորությունները օգտագործելով, բայց սպառվեցինք։ Եթե հիմա մի քիչ էլ շարունակեինք, նորից էինք սպառվելու, այսինքն ավելի էինք ցամաքելու եւ դրա արդյունքում ավելի մեծ կորուստներ էինք ունենալու։ Եթե մեզ հայտնի լիներ, որ սա Ռուսաստանի, Հրեաստանի և Թուրքիայի արած առևտուրն է, մենք ավելի շուտ կարող էինք համաձայնությունների գալ, ավելին փրկելով այսօրվա վիճակից։ Նույնիսկ պատերազմը սկսելուց հետո, եթե անմիջապես այդ հողերը կորցնելուց հետո կանգնացնեինք, կամովին նորից մեր վարչապետը կկոչվեր
ազգային դավաճան, եթե մենք կռվեինք, հաղթելու էինք, ում էինք հաղթելու։ Ում էինք հաղթելու։ Որ մեկին էինք հաղթելու։ Նույն պետություններին, որ մեզ կործանել են միշտ, նույն պետություններին, որ թալանում են մեզ այսօր, դու կարծում եք հրյան չի թալանում Հայաստանը, ռուսը և հրյան միասին են թալանում Հայաստանը, Ադրբեջանի նավթի 30%-ը հրյաներինն է, հսկայական շահ ունի Ռուսաստանը այնտեղից։ Այսօր, եթե ստեղծվի մուսուլմանական իմպայր, ես ձեզ հավատացնում եմ, մենք այսօր ինչ վիճակի մեջ որ կանք, ուրիշ քրիստոնյա երկրներ են ընկնելու։ Առաջինը Ռուսաստանը։ Ռուսաստանը չարիք է մեզ համար։ Փուշը, եթե մատդ մտավ ու սկսես թարախակալում, որքան էլ վնասված լինի, մատդ պետքա հեռացնես փուշը, եթե չէ թարախը ամբողջ մարմնովդ կտարածվի։ Այսօր մենք լրտեսներ ունենք, դրանք այդ փուշերն են։ Պետք են հեռացվել, մաքրվել։ Եթե մենք այսօր խելացի գտնվենք, կանգնենք վարչապետի կողքին եւ պահանջենք բոլոր դավաճանները պետքա պատժվեն։ Եթե նույնիսկ պետքա սահմանադրական դատարանը եղածի պես ոչնչացնել եւ նորը ստեղծել, ոչ դավաճաններով, ոչ լրտեսներով, որ այսօր լրտես են հրամանն են կատարում, մենք բոլորին կկարողանանք պատժել, մաքրել այդ կեղտը մեր հայրենիքից, հավատացնում եմ ձեզ, եթե մենք մաքրենք մեր հայրենիքը եւ զուտ հայերը մնան այնտեղ, որ հայրենասեր, ազգասեր, նվիրված, իրենց ամբողջ կյանքի նպատակն է մեր հայրենիքը, մեր ազգը, մենք կվերականգնվենք եւ հավիտենական կվերականգնվենք, ոչ թե քարշ կգանք, սպասենք մյուս անգամ երբ ենք ընկնելու։ Մենք ընկնող ժողովուրդ չենք, մենք ընկնողներ ունենք մեր ազգի մեջ, մոլախոտներ, որ պետք է մաքրենք։ 15 թվին մեր կոտորածի ժամանակ մենք այնքան լրտես ունեինք եւ մի մոռացեք, որ հարյուրավոր լրտեսներ գնդակահարվեցին կեղտը մաքրելու համար մեր հայրենիքից եւ վտանգը փոքրացնելու։ Այսօր խնդրում եմ, դրեք ձեր անձնական շահերը մի կողմ, այդ լափամանը վաղը ձեր թորներին չի մնալու։ Այս ձեր արած չարիքները անեծք բերելու ձեր ընտանիքների վրա եւ հավիտենական այդ անեծքը կփոխանցվի ձեր սերունդներին, չեք ազատվի դրանից։ Բերեք պատասխանատվության առաջ բոլոր հանցագործներին, փրկեք մեր հայրենիքի ապագան, փրկեք մեր ազգի ապագան։ Ես նորից եմ խոսելու, խնդրում եմ, ուսումնասիրեք փաստերը, հիշեք ով ստեղծեց Ադրբեջանը, ով է Ադրբեջանը, Ադրբեջանցին, հիշեք ով հանձնեց Նախիջևանը այդ ստեղծված կեղծ պետությանը, ով հանձնեց Ղարաբաղը եւ հիմա նորից ով հանձնեց։ Հասարակ հարց, պարզ, այսօր ռուսը քայքայման եզրին կանգնած մտնելու է Արցախ, ում համար, մի հատ մտածեք, ինչի համար, կործանված երկիրը մտնում է իր փրկության համար։ Այսօր Ռուսաստանը
անստեղծարար, բարբարոս, եթե չկարողանա նավթի վրա քննրոլ ունենա եւ միջին արևելքում մեզ օգտագործի որպես դարպաս, Ռուսաստանը գոյություն չունենալու, մենք կազատվենք այդ չարիքից առանց աշխատանք անելու։ Նրանք հիմնվելու են նավթից եկած եկամուտին եւ գոյատևեն որպես աշխարհի չարիք։ Մենք արվարձան չենք, մենք ազգ ենք, ազգ։ Մենք Աստծո ազգն ենք, ոչ սովորական։ Մեր ազգային կուլտուրան որդեգրած է եղել բոլոր աստվածային արժեքները։ Այսօր կինոներից սկսած երաժշտությունից մտցրել եք մուսուլմանական արժեքները մեր կուլտուրայի մեջ։ Մաքրվեք, խնդրում եմ, հայացեք։ Եվ այն հասարակությունը, որ չի կարողանալու հայանալ, խնդրում եմ, հեռացեք մեր հայրենիքից, մի սպասեք դատվելուն, հեռացեք, խնդրում եմ, գնացեք դառեք ռուս, սատկում եք ռուս դառնալու համար, գնացեք դառեք ռուս, հրյա դառեք, թուրք դառեք, թուրք, մեր սերունդը թող մաքրվի, դուրս եկեք մեր հայրենիքից, հեռու մնացեք հայերից, դա ձեզ համար չի, ես նորից կխոսեմ, լավ մնացեք։